Լրում արձային գրադարանում տեղի ունեցավ գեղանկարիչ Հայաստանի նկարիչների միության անդամ Փափակ Ալոյանի ստվերը սարևոտ է բանաստեղծությունների գրքի շնորհանդեսը։ Ընկերներին նորից ասելով, որ ախր ափսոսա, եթե գիրք չլինի կորելու է, ես հասկացա, որ նորից ճիշտ են ասում իրենք, ու ես գիրքը ունենալուց հետո հասկացա, որ շատ ճիշտ էին ընկերներս, ու ես տեսա, որ այլևս դրանք չեն կորի, իսկ եթե գիրքը չլիներ, ով իմանա, ինչ է, ուր։ Վերնագիրը մտածել է, ինչ վերնագիր, մտածեցի, մի քանի վերնագիր մտքիս մեջ եկավ, բայց հետո հիշեցի իմ գրքի մեջ առաջի բանաստեղծության վերջի տողը, հոգ չէ, որ օրս սարավ, ստվերս արևոտ է, ու վերջի երկու բառերը ստվերս արևոտ է, դա բնութագրում է ինձ, հա, իմ օրս սարավ, բայց հոգ չի, որովհետև այդ օրը արևոտ է եղել, շատ արևոտ, իմ կյանքը արևոտ է եղել։ Շատ իմաստուններ ասել են, որ բոլոր գիրք է գրում, նա կամրջվում է անցյալի հետ, իսկ բոլոր գիրք է գրում, կամուրջ է հանդիսանում ապագայի հետ։ Աստված է իր պատվիրանները գրի միջոցով տվեց մարդկությանը, ինչպես նաև իր ամենը, ավետարանը, առաքելական թղթերը, ամբողջը գրի միջոցով հաղորդեց մարդկությանը, որպեսզի վերանացի չփոխանցվի այդ ամենը, այդ փոխանցվի գրի միջոցով, որովհետև գիտեք, վերանացի փոխանցվելու պարագային աղջատվում էր միտքը կամ հրաշապատումներով էր զարդարվում և շատ հեռանում էր գուն իմաստից։ Այդ իսկ իմաստով գրի պատճառով, գրի միջոցով ճշմարտապատում դարձավ այդ ամենը։ Փափակ Ալոյանը գրում է հուսական գործեր, քնարական գործեր, Փափակ Ալոյանը գրում է խոհական մտքեր, Փափակ Ալոյանը գրում է, ես չէի ասի պատումներ, դրանք ավելի հուշապատումներ են, հուշ պատումներ կամ, և այդ ամեն ինչը իմ և հերը մի գրքում։ Այդ հուշագրությունները, հուշապատումները, այդ ամեն ինչը հուշագրավ ներկայացված է մեր գրքում, և այդ տխրությունը մեզ համակում է, այդ մտքերը մեզ մտածել են տալիս, որովհետև նաև մենք ենք այդպես տխրում, նաև մենք ենք այդպես զգում, մենք ենք այդպես մտածում, և դա է կարևորը գրքի։ Փափակ Ալոյանը ստեղծագործում է դրդպրոցական տարիներից, սակայն նրան ավելի շատ գրավում էր նկարչությունը։ Ինչպես հեղինակի վրսնարվեստը, այնպես էլ բառարվեստն է յուրահատուկ ու գրավիչ։ Սկզբում հրատարակվել է նրա անթեղ բանաստեղծությունների գրքույկը, այնուհետև սկսել է հրատարակել ասույթներ և այլ բանաստեղծություններ։ Շնորհանդեսի ընթացքում հնչեցին նրա մի շարք բանաստեղծություններից։ Լրությունս չի համլանում, տխրությունս չի համլանում, չի իմ գրքում ցավը գնար, կապար է հոսում արյունիս միջով, ու ես չգիտեմ, թե ինչպես, ինչով, կապանքված հոգուս դռները բաց են, քոդավից խեղված իմ ցավը լաց են, ճանապարհներս դատարկ են ու սին, ու գիշերներս անսիրտ անմուսին։ Ափիշող ափիշրթին, ափից այն կողմ հոգնած արև, մոլորն իր լացակումած իր սրության ջանն անձև, Խենք աղջիկ հայրու մեջ նայեց իրեն չճանաչեց, ում մրելի օդապարույր կրունկներին թափոր երամ, երբ մտանքի քով մերեցին, շփոթ կգրավ իրիկ մաշարիշ։ Թախիցը վանդակել է հոգիս, աչքերս կարոտի ցավով են, կրսքիս տակ մի թրջուն կա քնած, սրտիկն ու թևերը ամբողջ։ Օրերը կապանքներ են դարձել, դու չկաս մի տարի, թե մի դաշտ։ Լուսիդ հետ գիշերները մանցել, չես կարող դու լինել ինձ օտար։ Փափակ Ալոյանը պարգևատրվել է Հայաստանի մշակույթի նախարարության ոսկե մեդալով։ Կմիանանք իրար, Սուրբ Մասիստ վկա, ետ եկեք, հայջրեր իմ սևալ մեկեք, իմ սևալ մեկեք, իմ սևալ Աշխան Սուքյասյան, Վաչեր Հակոբյան, Թղթապանակ։